Փողվարչապետի որոշմամբ արտակարգ իրավիճակների նախարարությունը զբաղվում է սննդամթերքի, հիգիենայի պարագաների, կենցաղային անհրաժեշտության առաջնային ապրանքների և խառը բեռների տեսակավորմամբ և պաշտպանությամբ։ Բոլոր տեսակի խառը բեռները թե համայնքներից, թե արտերկրից ընդունվում է արտակարգ իրավիճակների նախարարության կողմից։ Տեսակավորվելուց հետո տեղորայքը բժշկական սարքավորումները և պարագաները ուղարկվում են առողջապահության նախարարություն, իսկ զինվորին վերաբերվող գույքը, քնապարկ, ուսապարկ, զինվորական համազգեստ, ոշիկ և այլն տեղափոխվում է պաշտպանության նախարարություն։ Աշխատանքային խումբը աշխատում է 24 ժամյա ռեժիմով, օր-օրի ավելանում է արտերկրից տեղափոխվող հումանիտար օգնության ծավալները մեր հայրենակիցների կողմից, ապրանքները բեռնաթափումից հետո տեսակավորվում, ստուգվում, փաստաթղթավորվում և ուղարկվում են ըստ նշանակության, թե Արցախի Հանրապետություն, թե Հայաստանի այն համայնքներ, որտեղ Արցախի բնակիչներն են ժամանել ինքնաբուխ։